Արցախում չկար փոքրիկ երկրամասի մի գյուղ ու բնակավայր, որն իր մասնակցությունը չունենար պատերազմին։ Հենց առաջին օրերին հազարավորները կամավոր մեկնեցին ռազմաճակատ։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից հայրենական մեծ պատերազմին մասնակցել է 45,000 հայորդի, նույնքան էլ Հյուսիսային Ղարաբաղից։ ԼՂԻ-ից և շրջակա 4 հիմնականում հայաբնակ շրջաններից զորակոչվել է 85,000 մարդ։ Դա Ղարաբաղի այն ժամանակվա բնակչության թվի 1/3-ից ավելին էր, այն դեպքում, երբ պատերազմի տարիներին Ադրբեջանում զորակոչվել է 10 ադրբեջանցիներից ընդամենը մեկը։ Մոտ 22,000-ը մնացին ռազմաճակատում, զոհվեցին անհետ կորան և ռազմաճակատում մնացին լղի, այն ժամանակվա ԼՂԻ-ի բնակչության մոտ 15%, որը ավելի բարձր է, քան տվյալ տարածք ունեցող այլ հանրապետություն կամ մարզերի համեմատությամբ։ Դա չէր կարող չազդել ժողովրդագրական ցուցանիշի վրա։ Խորհրդային Ադրբեջանի իշխանությունները տարբեր ծրագրերով, այդ թվում արհեստագործական ուսումնարաններում սովորելու պատրվակով, մարզային իշխանություններին պարտադրել են 16-ից 18 տարեկան երիտասարդներին ուղարկել Բաքվի ուսումնարաններում սովորելու։ Եվ այդպես 1942-43 թվականին մոտ 800 երիտասարդներ ուղարկվեցին Բաքվի և մյուս ադրբեջանական քաղաքների արհեստագործական ուսումնարաններ։ Դա է նաև, եթե գումարեք դրան 1949 թվականի Արցախից արցախահայերի աքսորը դեպի Ալթայի երկրամաս, ապա կտեսնենք, թե ինչպեսի ժողովրդագրական աղետալի ցուցանիշներ տեղի ունեցան Արցախում։ Պատերազմը և դրանից բխող գործողությունները բավականին լուրջ ազդեցին նաև բնակչության սրական կառուցվածքի վրա։ Տղամարդկանց թիվը զգալիորեն պակասեց և այն քիչ թե շատ հաղթահարվեց 1970 թվականին։ Այդ տարվա մարդահամարը ցույց տվեց, որ բնակչության թվով ինքնավար մարզը հասել է ետպատերազմյան մակարդակին։ Սակայն դրան զուգահեռ նաև սկսվել էր հայկական գյուղերը ադրբեջանցիներով բնակեցնելու գործընթացը, ասում է պատմաբանը։ 1960-ական թվականներից նկատվել է նաև գյուղերի ծերացման, հայկական գյուղերի հայ բնակիչների նվազեցման միտում, և դա արվեց նաև 20-րդ դարավերջին ժողովրդագրության մեջ մտցված ժողովրդագրական ինժեներիա տերմինաբանությանը համահունչ, երբ պետությունը տվյալ տարածաշրջանի էթնիկական կազմը փոխելու մտադրությամբ սկսում է մեծ ազդեցություն ունենալ ժողովրդագրական գործընթացների վրա։ Այսինքն դա ոչ միայն էթնիկական կազմի, այլ նաև սեռատարիքային փոփոխությունն է, դա երիտասարդության այս կամ այն ձևով գայթակղելով ուրիշ տեղ դուրս հանելն է եւ այլն, որը ինչի մենք տեսանք հենց լղի մի պարագայում 1930-40 եւ հետագա տասնամյակներին։ Ադրբեջանի իշխանությունների կողմից վարվող քաղաքականությունը հանգեցրեց նրան, որ գրեթե բոլոր շրջաններում տասնյակ հայկական գյուղեր վերացան։ Հայերի եւ հայկական հետքի դեմ Ադրբեջանը շարունակում է մեր օրերում։ Չի խնայում անգամ ընդհանուր խորհրդային անցյալի եւ այդ տարիների մեծագույն հաղթանակների մասին վկայող հուշարձանները։ Ոլորտի պատասխանատուն դժվարանում է հստակ թվեր ասել։ Դեպքերի մեծ մասում միայն արբայնակային նկարահանումների միջոցով է հնարավոր լինում ժամանակ առ ժամանակ փաստել այս կամ այն հուշարձանի ավերումը։ Այս պահին կարող ենք փաստել, որ վանդալիզմի են ենթարկվել Մոխրեն Հադրութի շրջանի Մոխրենես գյուղի, Ազուխի, Դրախտիկի երկրորդ աշխարհամարտի նվիրված հուշարձանները, նաև որոշակի փաստեր ունենք բղծման, մանավանդ ավետարանոցում այդ նույն հուշահամալիրը բղծվել է, նրանք ինչ որ ներկեր են օգտագործել հուշարձանի վրա և ծաղրանքի, հայհոյանքի բառեր են օգտագործել, նույնը կարող ենք ասել նաև ակնաղբյուրի մասով։ Չեն խնայվել նաև խորհրդային միության հերոսների արձանները, թանգարանները։ Նաև ունենք անհատական արձաններ, զորինակ մեծ թաղերում ավիացիայի մարշալ Խուդյակով Խամփերյանցի արձանը և նաև նրան նվիրված թանգարանը նույնպես քանդվել են, արձան կիսանդրին ավիրել են։ Մտածում ենք, որ այդ նույն ճակատագրին ենթարկվում են նաև մյուսները։ Մշակութային ջարդը շարունակվում է, համատեղ ապագա քարոզող Բաքուն ջնջում է համատեղ անցյալի բոլոր վկայությունները։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։